Ջրի արտահոսքերով բազմաբնակարան շենքը, չեմ հիշում որ հարկում ենք, սենց ինքը արտահայտվել է, ինչ որ կրկնվող խնդիր է, վերանորոգում են, էլի կրկնվում է, ջերմատեսիլով էսպես դիտարկվում է, հեսա մոտ խոնավաչափով չափեմ, ոչ թե կողքի հարևանի տնից է այստեղ արտահայտվում, հասկանանք ինչից է։ Դե ինչ, հարևանի կողմից ուսումնասիրություններն ավարտեցի, այսինքն կասկածներ ունեինք, որ կարող այս ներկառուցվող ծորակից լինի, այսինքն միացումներից, քանի որ խոնավաչափով գերխոնավեր հատված է։ Այսինքն ամբողջովին տակից մինչև վերև գերխոնավ է, այսենց այս հատվածը մոտավորապես 1.20 մետր բարձրության վրա, այսպես պատը ընդհանուր խոնավ է։ Զացիլկաներից միկրոճաքեր կա, սենց տնես միանշանակ է, դրանք պետք է էլի այդ կարերը մշակեն, բայց հիմնական խնդիրը նա է, որ այս միսից էլի կողքերը մշակած չէ, այսինքն մեծ ծակ է, ինքը բաց է, այսինքն խորքային որ տնակ լուսավորությունով, հետևը մոտավորապես տես մի 4 սանտի բաց է, թե այստեղ, թե այս մեկի հետևը, այսինքն պետք է այս պրիբորները ուղղակի քանդվի ու զացիլկաներով լցվի, այսինքն լողանալու ժամանակ վերևից, այսինքն դուշը ընդունելու ժամանակ սալիկով ջուրը հոսում է ու այս հատվածներից քաշում է ներքև, այլ խնդիրներ չհայտնաբերվեց, կարծում եմ, որ ախտորոշումս ճիշտ է։